Մենք շարունակում ենք աշխատել կորնիդորի սահմանային հատվածում, որտեղ արդեն 10-րդ օրը կանգնած են բեռնատարները եւ ներսում հումանիտար, բացառապես հումանիտար բեռ, պարեն բժշկական պարագաներ, դեղորայք եւ վերջին 2 օրն ավելացան նաեւ Լեռնային Ղարաբաղում ապրող երեխաների համար քաղցրավենիք շուրջ 9 տոննա։ Բեռնատարները դեռ տեղում են, ինչ քննարկումներ ու արձանագրումներ են կատարվել այսօրվա ընթացքում, կպարզենք Լեռնային Ղարաբաղի հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, 10-րդ օրն ենք այստեղ աշխատում, բեռնատարները 10-րդ օրն են կանգնած եւ դա տեսանելի կողմն է, այսինքն որ գործընթացում առաջընթաց չկա։ Իսկ մեզ համար ոչ այնքան տեսանելի հարթակներում ի՞նչ գործընթացներ են գնում, քննարկումներն արդյունք տալիս են թե ոչ։ Լեռնային Ղարաբաղին հումանիտար աջակցություն ցուցաբերելու Հայաստանի կառավարության այս նախաձեռնությունը տեսնում ենք, որ ավելի ու ավելի մեծ հնչեղություն է ստանում, ինչպես միջազգային հանրության, այնպես էլ արդեն կարող ենք ասել, որ հայկական հանրության շրջանակում։ Անդրադառնալով միջազգային արձագանքներին, կարող եմ նշել 3 արված հայտարարությունը 3 միջազգային հումանիտար հարցերով զբաղվող կազմակերպությունների կողմից, որոնք հղում կատարելով կրկին արդարադատության միջազգային դատարանի որոշմանը, կոչ էին արել ապահովել Լաչինի միջանցքով անխափան տեղաշարժը բեռների, մարդկանց եւ տրանսպորտային միջոցների։ Նշեմ նաեւ, որ այսօր, ինչպես տեղյակ եք, այստեղ էին գտնվում երեխաների պաշտպանության հարցերով եւ հումանիտար հարցերով զբաղվող շուրջ 20 հասարակական կազմակերպությունների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք այստեղից կորնիզորից Լաչինի միջանցքի կյանքի ճանապարհի փակ այս հատվածից իրենց ձայնը բարձրացրեցին եւ համապատասխան կոչեր ուղեցին, մտահոգությունները հայտնեցին Լեռնային Ղարաբաղում թերևս ամենախոցելի իրավիճակում գտնվող 30,000 երեխաների իրավիճակի հետ կապված։ Կարծում եմ, միջազգային հանրության համապատասխան կոչերը, ընդհանուր պատկերացումը եւ գիտակցումը իրավիճակի վերաբերյալ, ինչպես նաեւ այն անդառնալի կորուստների, հնարավոր անդառնալի կորուստների հեռանկարը պետք է որ որևէ կերպ աջակցեն այս հումանիտար բեռը Լեռնային Ղարաբաղ տեղ հասցնելու մեր գերնպատակին հասնելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ես զրուցում էի Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանի հետ։